Շայիր 27 միլիոն ու 300 հատ iPhone 12 աջարաբեթում օրը մի շանսն անվճար է։ Հայաստանում ընդնանում է Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի եւ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հանդիպումը։ Այս մասին Facebook-յան իրաճում հայտնել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան՝ գիծ հրապարակելով լուսանկար հանդիպումից։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն Հայաստան IT շրջանակներում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության ղեկավար Վաղարշակ Հարությունյանի հետ հանդիպմանը կոչ արել ապահովել Լեռնային Ղարաբաղում կրակի դադարեցման խիստ վերահսկողությունը, գրել է ՌԻԱ Նովոստին։ Գլխավորը կրակի դադարեցման ռեժիմի անվերապահ պահպանումն է, որպեսզի սադրանքները բացառվեն։ Խնդրում եմ ձեզ խիստ վերահսկողություն սահմանել այս ուղությամբ, ասել է Շոյգուն, ապա հավելել, որ ռուսական կողմը Լեռնային Ղարաբաղում խաղաղության պահպանումը համարում է առաջնահերթություններից մեկը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հետ բանակցությունների ժամանակ միայն Հայաստանի Հանրապետության դրոշի տեղադրումը բացատրվում է Հայաստանի արարողակարգային պրակտիկայով։ Այս մասին հայտնել են Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունում։ Դրոշները շատ կարևոր են, այլ ավելի կարևոր է բանակցությունների բովանդակությունը։ Նաև կարևոր է իմանալ հանդիպումների պատմությունն ու ձևակերպումը։ Յուրաքանչյուր երկիր իր արարողակարգային պրակտիկան ունի։ Ուշադրները կնկատեն, որ մեկ դրոշ է դրվում այնտեղ, որտեղ խոսքը օտարերկրյա նախարարի եւ վարչապետի հանդիպումների մասին է, հայտնել են արտաքին գործերի նախարարությունից։ Չեք հասկանում, որ Արցախը տալով չավարտվեց այս ողբերգությունը։ Գորիս կապան ճանապարհն արդեն փաստացի անանցանելի է, որովհետև մի զգալի մասն ադրբեջանցու տարածքով է անցնում։ Վաղը կկորցնենք Մեղրին, մյուս օրը արդեն իսը։ Հայաստանը կորցնում է պետականությունը, չկա մեկը, ով որպես պետության մարդ կխոսի մյուս պետությունների մարդկանց հետ։ Երկրի ներսում անիշխանություն ու անարխիա է, երկրից դուրս մեր հարցերը լուծում են առանց մեզ, իսկ այստեղ մեծամասնությունն անտարբեր է, զբաղված է իմ ու քո անելով, սև ու սպիտակ ջոկելով, հին ու նոր զաբանումներով։ Չեք հասկանում, որ սա վերջն է, որ շուտով Հայաստան չի լինի։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Հայաստանի Հանրապետության նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության ղեկավար բանակի գեներալ Սերգեյ Շոյգուն Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ղեկավար Վաղարշակ Հարությունյանի հետ հանդիպման ժամանակ հայտարարել է, որ գրեթե 7000 փախստական է վերադարձել Ղարաբաղ։ Ըստ Շոյգուի, ռուսական բանակը ապահով միջանցք է ստեղծել դեպի Ստեփանակերտ տանող ճանապարհի երկայնքով։ Թուրքիայի զինվորականները մոտ ժամանակներս կուղևորվեն Ադրբեջան, այս մասին ՌԻԱ Նովոստիի փոխանցմամբ հայտարարել է Թուրքիայի Պաշտպանության նախարարը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան էջում լուսանկար է հրապարակել Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ հանդիպումից եւ գիծ գրառում արել։ Բովանդակալից զրույց ունեցանք Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ։ Ավելի վաղ հանդիպումից լուսանկար էր հրապարակել նաեւ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի խոսնակ Մարիա Զախարովան եւ գիծ գրել մեկ բառ՝ դրամատուրգիա։